Պահանջը հետևյալն է, հարգելի լրագրողներ, Արցախում դեռևս զինծառայությունը շարունակող ժամկետային զինծառայողներին 18-ից 20 տարեկան այդ մատաղ սերնդին 2000-ից 2002 թվականներին ծնված երեխաներին, որոնք իրենց վրա են տարել պատերազմի ողջ ծանրությունը եւ ողջ ողբերգությունը, եւ որոնք հիմա ունեն լուրջ առողջական, ֆիզիկական, հոգեբանական խնդիրներ այդ երեխաներին հանել Արցախից եւ վերել Հայաստանի Հանրապետություն, իրենց ծառայությունը Հայաստանի Հանրապետություն շարունակելու, եւ մեր պահանջը արդար է, օրինական է, իրավաչափ է եւ բարոյական է, ինչու որովհետեւ ըստ Երակոմ համաձայնագրի, որ ստորագրվել է Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ, պայմանագրի 4-րդ կետով, եթե չեմ սխալվում, հայկական զորքը պիտի դուրս բերվի Արցախի Հանրապետությունից, եւ մենք արդեն բազմիցս նշել ենք, թե ինչ վիճակում են գտնվում այդ երեխաները եւ շարունակում են գտնվել այսքանից հետո, այսինքն երեխաները 45 օր դժողքի միջով անցնելուց հետո շարունակում են ծանրագույն պայմաններում իրեն զինծառայությունը, որովհետեւ փաստացի որևէ զորամաս չի մնացել որպես այդպեսին, բոլորը ոչնչացվել են, երեխաները անգամ դիրքերում մարտական հերթապահություն են իրականացնում, այս ցրտին քնում են անձրևի ձյան մեջ թաց բուշլատներով, այդ 40 կիլանոց ծապոգները ոտքերից չհանելով, այսինքն արդեն ինչքան է ստա, քանի օր անց է, արդեն 60 օր այդ վիճակում են երեխաները։ Մենք որոշեցինք հիմա դիմում կազմել, մեր պահանջները արդեն գրավոր կերպով, երկու ուրեմն օրինակով, մեկը կթողնենք այնտեղ, մյուսով կպահանջենք նորից հանդիպում, ինչի համար, որպեսզի տեղում հենց գրավոր մեր դիմումին պատասխան տրվի։ Հիմա սպասում ենք, որպեսզի դիմում բերվի եւ աշխատանքային չի կգնանք, ուրեմն հիմա այո չեն կարող սպասել, ասեմ ինչու, ասեմ նախ ամեն ժամը ճակատագրական է երեխաների համար, էլ չեմ ասում, որ երեխաների ստատուսի կարգավիճակի համար է ճակատագրական, երեկոյան իբր պաշտոնական տեղեկատվություն հա տարածվեց, որ Բերձորը մնում է հայկական վերահսկողության տակ, բայց այսօր ես ինքս իմ աչքով երկու տեսանյութ եմ տեսել, որ Բերձորի բնակիչներ շարունակում են հանել իրենց իրերը, այսինքն ինչպես մենք ունենք վերջին ցավալի 50-60 օրվա իրադարձությունները կրկնվում են նույնքեր, երբ պաշտոնական տեղեկատվությունը որևէ առնչություն չունի իրականության հետ։ Հիմա դուք ուր եք գնալու, կմնացել ձեզ։ Մենք հիմա պահանջելու ենք հանդիպում, տեսնենք մեզ էստեղ ինչ կպատասխանեն, ըստ այդմ, եթե ասեմ, որ էստեղ չի, կգնանք կեցավայր։ Այո։ Ամեն դեպքում մինչև վերջ մենք կանգնելու ենք, պահանջելու ենք։ Չէ, ամսի 30-ին պիտի գնա։ Այո։ Բերեն Հայաստան, թե որոշ ժամանակով բերեն։ Ոչ, հարապես ընդհանրություն անցկացնել Հայաստանում։ Ծառայությունը շարունակվելու է, ոչ ոք չի ասում, երեխաները թող կիսա թողնեն ծառայությունը եւ գան նստեն տներով, ոչ, բայց ըստ համաձայնագրի 4-րդ կետի այդ երեխաները պիտի դուրս բերվեին այնտեղից, բայց չգիտես ինչի դեռ այնտեղ են պահվում, բացարձակապես անհասկանալի։ Ամբողջ Արցախի մասին էր պահանջը դա։ Իսկ փոսակցություններ զանգեր կա, կարող եք կապել հասկանալ դա ինչ վիճակ է երեխաների։ Ոչ մեկը չի ասում ինչ վիճակ է երեխեք ամեն դեպքում։ Այսպես ասեմ, երեխի ճիշտ տեղը չի։ Նորից կրկնեմ, գիտեք, դուք շատ ցավալի իրականում հարց բարձացրեցիք, ասեմ ինչի, որովհետև ես երեք տեսանյութերն էին այո, մի երկու հատ ապշած եմ ուղակի այդ կոմենտների վրա, որ գրվում են տեսանյութերի տակ։ Ուղղակի չնայած մենք հիմա ապրում ենք ֆեյքապետությունում, ես ամեն ինչ սպասում եմ, որ մարդիկ ամեն ինչ արդեն ընդունակ են, գիտենք, որ կա հսկայական ֆեյքերի բանակ, որ սոցիալական ցանցերում ուղղակի գարշահոտում է, եւ այդ ֆեյքերի բանակը քսի էր տրվել նաեւ մեր վրա երեք մեր զինվորների ծնողների վրա, այս զինվորների, որ այդ պատերազմում տարապանքներ են կրել, եւ մեր հասցեին այնտեղ ինչ ասես գրվում էր, ամոթ է ժողովուրդ, ուղղակի ամոթ է, չի կարելի այդպես, մենք զինվորների ծնողներ ենք, եւ այն, որ դուք հիմա հանգիստ նստած ձեր տանը Facebook-ում մեր հասցեին վիրավորանքներ եք գրում, դա էլ է մեր տղաների շնորհիվ, որովհետեւ իրենք կանգնել են, չեն փախել, նրա համար, երբ ես իմ տղային հարցնում եմ, դու ո՞նց ես կարողացել այդ արհավիրքի դիմաց կանգնել, ինքը ասել է, «Մամ, ես տարբերակ չունեի, որովհետեւ մեր հետևում դուք էիք»։ Իմ մաման էր, ընկերոջս մաման էր, մեր ծնողներն էին, մեր մեծերն էին։
եւ հիմա ինչ ասեմ, մեր հաստեին գրում են վիրաբրանքներ, ուղղակի ամոթ է։ Դիմում են գրում եւ հիմա պահանջում ենք հանդիպում, որպեսզի գրավոր դիմումը ներկայացնենք։ Տեսնենք, եթե մենք ասեն այստեղ, այո, եթե այստեղ այստեղ չէ կեցավայր ասելու, ամեն բալկանային ժամանակ։ Մենք ասում ենք իրենց, ինչ որ իրենք։ Այս պայմանը 40 օր այո, իմ ողնի է բոլոր դիմակից ընկերների դերքերի պալատկաների մեջ։ Ցախ են կտրում անտառներից, որ կարողանան փեջբարեն տականան երեխեքը, ու չգիտես սոված են ուշտ են ինչ են։ Այդ անմարկայի պայմանները այդ երեխեքը դրան արժանի չեն։ Իրանք իրանք երկրի մեջ գերի են ընկած, այդ վիճակն է։ Ասում եմ, մամա, գնում ենք ցախ կտրենք, բալես ուշադիր եղեք շրջափակման մեջ չգնեք, որտեղ չգիտես որ քարիտակից, որ թփիտակից դուրս կգան։ Ուշադիր եղեք, սպայկա եղեք, իրարից հեռու մի գնացեք, շատ ենքով մի գնացեք, ճանապարհ չմոլորեք։ Հիմա այն նստենք մտածենք, որ այդ երեխեքը շրջափակման մեջ չգնեն։ Այդ անմարտային պայմաններից մենք պահանջում ենք, որ այդ երեխեքին բերեն Հայաստանի Հանրապետությունում իրանց ծառայությունը շարունակեն։ Այդքան բան։ Փորձում ենք հանդիպենք, հուսանք կստացվի։ Մենք այսօր միջև վերջ մնալու ենք ու մեր գրած դիմումի պատասխանը, ստույգ պատասխանը այսօր ստանանք, որտեղ էլ են կրկնում մի ռոպեն, մի ժամը մեր երեխեքի համար ճակատագրական է։ Ինքն չէ՞ իր լուր աշխարհը դարարեց։ Գնալու ենք Արցախ։ Արայք Հարությունյանից են պահանջելու մեր երեխեքին։ Այդքան բան։ Դուք ձեր երեխաները ուղղակի չկարողացանք ամբողջական ստանանք, հեռախոսար զանգ։ Այո, Փարքաստո ունենք, կա, առավոտից կարողա փորձես օրվա մեջ մի անգամ կապ լինի, որտեղ երեխեքը հասնում։ Բայց ոչ մի երեխա չկա, որ հաջորդ 5 րոպե հետո լինի։ Զանգից հետո երեխան ինչ վիճակում կլինի։ Ոնց որ պատերազմի օրերին նույն վիճակը հիմա է շարունակվում։ Հիմա նույնն է։ Լսում ես զայնը, 2 րոպե հետո նորից այդ վիճակն է, որ չգիտես 2 րոպե հետո երեխան ուր կլինի ու ինչ վիճակում կլինի։ Ալիսա Հարությունյան։ Այո, Զինծառայողի մայրեմ 10 ամսվա ծառայողային որդին։ Հարյան Լուսինե։ Ցիտեմ, Արայիկ Հարությունյանի ներողություն։ Ընթացքում բոլորի ձայները խառնվում են։ Դժվար տեղը զանգել ենք մեր զինվորներից ոչ մեկ, չի ասել բատա։ Բոլորը ասել են լավ։ Խափել են, ասել են, չի հանգստանում։ Դե ինչ է նշանակում զանգելը, չի զանգել, չի խափում։ Հասարակական հարց։ Արդյոք մեր պետությունը տենց է վերաբերվում այն ներողություն ցիտեմ Արայիկ Հարությունյանի, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի խոսքերը, ով պատերազմից հետո նստել հայտարարեց, որ մենք բոլորս ենք դավաճաններես պատերազմում ու մենք բոլորս դավաճանել ենք 18-ից 20 տարեկան զինվորներին։ Հիմա այսօր ինչ ենք անում մենք, ինչ անում մեր պետությունը, շարունակում է դավաճանել 18-ից 20 տարեկան երեխեքին։ Այս անտարբերությունը, այս վերաբերմունքը, որին այսօր արժանանում են մեր երեխեքը, ոչ ավել, ոչ պակաս դավաճանություն է, ավելացնելու բան։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել Պարքև Սրբազանի խոսքը, մտածելու տեղի կա, որը ասաց, որ այս սերունդը 18-20 տարեկան գերազանցել է անգամ 90-ականների իրենց սերնդին, եւ Պարքև Սրբազանը հատուկ շնորհակալություն հայտնեց 18-ից 20 տարեկան զինծառայողների ծնողներին։ Մենք մեծագույն ակնածանք ունենք Պարքև Սրբազանի հանդեպ, խորին երախտագիտություն ենք հայտնում իր շնորհակալության համար, եւ իրեն էլ խնդրում ենք միանալ մեր արդար բողոքին, որովհետեւ այդ երեխաների ծնողների շնորհակալություն հայտնելուց զատ գոնե պետք է երեխաների համար մինիմալ պայմաններ ապահովել, որ երեխաները իրենց լրիվ անտեսված չզգան։ Ամեն զանգից առաջ իմ տղան ինձ հարցնում է. «Մամ, մեր մասի մոռացել են, նորություն չկա»։ Ամեն զանգից առաջ։ Ինչ նորություն կա, ինչ են ասում, «Մամ, ի՞նչ է լինելու»։ Մենք չգիտենք ի՞նչ է լինելու։ Այդ այդ երեխեքը 18 տարեկան է։ Խոնարհվում եք 18 տարեկանների առաջ։ Սենց դրան են արժանի 18 տարեկան հերոս երեխեքը։ Ամսի 1-ին Լաչինի շրջանը հանձնվում է։ 3 պաշտոնական տեղեկատվություն եկա, Վիփեր Բերձորը մնում է, բայց մարդիկ շարունակում են դուրս գալ։ Եվ մենք ոչ մի երաշխիք չունենք, որ այդ հատվածը ադրբեջանցիները ուղակի չեն փակելու եւ չեն ասելու, սա մերն է, վերջ, ու կամ ինչ որ այնտեղ շարունակ սադրանքներ չեն լինելու, առավել քան համոզված եմ, որ լինելու են, դիվերսիաներ են լինելու, սադրանքներ են լինելու։ Եվ ով ունի երաշխիք, որ ասենք այդ մի կալոննան զինվորների ենթադրենք, որ գալու է արցակուրթի, գերի չի վերցվելու այնտեղ։ Ոչ մի նման երաշխիք մենք չունենք, ոչ ոք չի կարող մեզ այդ երաշխիքը տա։ Անկամ եթե վարչապետի մայթ երաշխիքը տա, մենք չենք հավատալու, որովհետև ցավոք վարչապետի տրված որևէ երաշխիք մինչև այժմ իրականություն չի դարձել։ Այլ չեմ ասում, որ պաշտոնական հաղորդագրությունը ուղղակի հիմա
անգամ ծաղրի նման է հնչում դաշնական հաղորդակցությունը։ Թող մեզ ուղեց ծողներ տան ծնողներ։ Հենց հիմա պատասխան, որ դուրս են բերում երեխաներին։ Մենք ուրիշակներ մեր միջոցներով պատրաստ ենք գնանք, բայց մեզ թող ոստիկանությունը ուղեկցի, որ մենք ճանապարհին խնդիրներ չունենանք։ Մենք շրջապատված ենք։ Ոստիկանության ուղեկցությունն էլ չի մեզ պետք, թող իրանք իրանք պաշտպանության նախարարությունից մեզ թեր հատկացնեն, որ կանանք զորք անենք։ Ես երեկի իմացա, որ անենք։ Ես կկաղնեմ իմ երախոտեղը, մեր զորքի տեղը, թող մեծ ազակները գնան կարող։ Այն երախեքի վիճակը որ տենակ, ով չի տեսել, չի կարա պատերասնի։ Թող զորքը դուրս գա, այսօր է էվակուացիան Ղարաբաղի, դարել է 5 հարգանի շենք։ 5-րդ հարգից պտի էվակուացիանս, ոչ թե առաջի հարգից անես հարկը, պատետ պակետ է 5-րդ հարգը, 3-րդ հարգը ոնց ուզմա էվակուացիանի։ Չէ, պտի կազմակերպած լինի ամեն ինչը։ Այսօր մեր տարածքը երաշխիք եմ ուզում նրա որով մեզ դակումեն տան, պաշտոնապես, որ մենք կարանանք, այդանք զորքը ընդեզ, թե մեր ուժերով հանեք, ու ես ընդեզ կկաղնեմ միջև է։ Հա, ասի 21-ին, 22-ին եմ եկել, ասի 27-ից էլ ընդեղ եմ եղել, դաժե գեներալ է եղել, քննած, որ չի պատկերացել, ընդեզ չա կատարում, ես արդեն ընդեզ կաղնած եմ եղել։ Թող երաշխավոր են մեր ամենիցը, մեր զորքը հանեն ընդեզ, ես հանձինս իմ նման, 1000 ծնողը կաղնած են, դիրքերում կաղնեն, բայց իրավունք է չունենք ընդեզ կաղնելու, նման մարդկանց համար։ Ո՞տեղ էս շատ բան եմ տեսել։ Ներողություն, նախարարին հարգելի լրագրողներ, մեր ստեղի հավաքը չվերացեք քաղաքական հավաքի, մենք ոչ մեկին դեմ չենք բողոքում։ Ու ես պահանջում եմ, որ մեր ոչ մի խոսքը, ոչ մի ձևի մանիպուլյացիա չենթարկեք։ Անպայման կամ ամբողջ ելույթը, կամ ընդհանրապես ոչ մի բան չկտրեն։ Այս առաջինը, երկրորդը, մենք շատ կարևոր բան եմ ասում։ Ստեղ ոչ մեկին էս շենքում հետաքրքիր չի, թե մենք ենք եկել, վարչապետին ենք դիմում, որովհետև կոմպիտենտ մարդիկ կամ իրանց տեղում չեն, կամ էլ որտեվ գնում ես վայեն կամատ, վարչապետի իմ տեղում չի տարել, վայեն կամատ նա տարել, ես գնում եմ, առաջի անգամ կոմպյուտեր տեսած հորթի աչքերով հարցս լսումա, ցույցատալի պնան, գնում ես պնա ցույցատալի ստեղ, ու ըլնում ես ամեն ինչը, ես անորոշությունը, թող մեզ ասեն ամսի 5-ին, ռուսական զորքը կանգնումա, կոնկրետ, իմ տղեն եղնիկներում ադարեն, ամսի 5-ին կանգնումա, խնդիր չկա, մեր ոչ մեկի տղեն էլ այդ ղզիկ տղեն չի, ես ասում եմ, ես հիմա եթե գնամ իմ տղու հետևից, զենքով չի կանգնում տղեն, իր անգերով չի թողելու գա, չի գնալու, կամ բոլորը պետք է գան, կամ մենակ ոչ մի չի մնալու, շատ կարևոր բան եմ ասում, մայիսը, առաջի օրվանից ընդեղ ա եղել, մենք ստեղ չենք պատկերացնում, օրինակ, կոնկրետ եղնիկների դիրքը, խնդրում եմ, հիմա որ խնդրեմ մայիսը ասի, մենք կհասկանանք ինչի մասին ա խոսքը։ Այսօր եղնիկներն էլ ա, շատ որ դրամաբանոր են նայես, դժվար վիճակում ա, ճիշտ ա, մեր երեխեքը իրաց ցույց են տալի, որ կաշկանդված չեն, կաղնած են, մինչև վերջ իրոպեն էլ, ես պատերազմի սկզբից միջև առեսօր էլ 18-ից 20 տարեկան երեխեք են կայուն կաղնած եղել, ունեցել են կամավորներ, մոբեր, եկել են, մի հատ մինամյոտից նրա դուր խփել ա, զենքերը թողել են փախել, բայց միջև էլ 18 տարեկան իր զինվորական պարտականությունը կատարել ա, կաղնած ա եղել, միջև առեսօր էլ կաղնած ա, էլի զանգեր ենք անում, զանգեր հետաքրքրվում ենք, ասում արխային եք, լրիվ լավ ա, ոնց տեսել ես, նենց ա, բայց էդի չգիտես իրանց հոգու խոսքը չի բխում, էդի արդեն թե իրանց մեջից վախից են տենց ասում, թե ինչից են վախ, էդ են ասում, բայց այսօր մեզ եղնիկները մի հատ կացոյի մեջ ա, մեր դիմացը ճշտամին ա կաղնած, մեր կողքից մադաղից նայելի ճշտամին ա կաղնած, մռավից իրանք արդեն ճանապարհ են բացել Քյալբաջարի վրա, գնում գալիս են, Քյալբաջարներ թիկունքից ա կաղնած, ի՞նչն ա պահում եղնիկները ընդեղ, ծառ թե բնակչություն, այն զորքին ո՞նց ա մատակարարվելու ամեն ինչը, թող այդ զորքը ամբողջովին դուրս գա այդ տարածքից, մենք կամավորներով, ծնողներով կետանք մեր երեխեքի տեղը կաղնենք պոստը կպարենք, այդ ա մեր պահանջը, տան մի հատ օֆիցիալ դակումենտ, որ զորքի փախուստ չեն արձակի, զորքի վերաբերաբաժի, գնանք մենք մեր ուժերով, իրաց պետական ուժերն է, թող այդ գումարն էլ իրագուտեն, պետք է մենք մեր ուժերով մեր երեխեքին հանենք ընդից, մեր երեխեքի տեղը մնանք մենք ընդեղ, այդ ա մեր պահանջը, այդ հարցը լուծեք, կառավարությունը, ձեր շունը ես, բալավդուլա ես, ոգնել են ձեզ, ովի ճայրական կանոնում են, ասում մենք ամբողջ պատասխանատվությունը վերցնում ենք մեր վրա, կա այդպես մարդ, իմ երեխեն զոհված չի, աստված է ոչ անի, ովը զոհվել ա, ովը լան, ցավակցում եմ իրանց տնեցիկին, բայց կա այդպես մարդ, որ իմ երեխեն զոհվի, իր կյանքն էլ ա քիչ իմ երեխում ավան համար, ո՞նց ա պատասխանատվություն կրելու ինքը, ասմա բերել ես 2000-3000 դոլար տաս, ասես սուս արեք, հետանել պատասխանատվություն կրելը,